նախաձեռնության հեղինակ է ինքնա, Իդրիան Իրաննա, ես Պոկոս Իրանցնի, որ կարող ենք սենց հրաշալի հնարավորություն ունենալու և ձեզ ներկայացնելու մեր հրատվական դաշտի արդեն կարիֆերներից մեկին, ստացի չկարում ես, իսկապես դեպես է, մեծ փորձառությամբ լրագրողա, ավելին անգամ լրագրողա, ճիշտ ասել, ես նույնիսկ Իրան ուր ասենք ավելին կհամարեմ, քան մեկնաբան, և մարդ, որը արդեն ինչ-որ լևելներ անցնելուց հետո շատ լուրջ գրքերա թողել մեր պատմության, մեր ներկայի հասարակության սերունդերի և նաև ապագայի համար. Թաթուլը երկար, հիշատ երկար տարիններ վեին աշանի պրոֆեսիոնալ հետևել է Ղարաբաղյան խնդրի զարգացումներին և ուրեմն նաև բնականաբար թղթակցելով Հայաստանի առաջատար ճանապարհ առաջատար թերթերին, ազգ թերթում էր շատ երկար ժամանակապ անանում և նաև ուրեմն դրանից հետո Թաթուլը նաև սկսեց արդեն իր այս ամբողջ դիտարկումները վերածել շատ ոչ մենագրություններին, ես ձեզ խորհուրդ եմ տալիս, որ է եղանակով թեկուզ էլեկտրոնային կամ ուղղային կեր դիտարկրվել Թաթուլի բացի Ղարաբաղի վերաբերյալ այդ կանաչ և սև գրքից է։ Ես հեղինակն եմ Հայերի և Թուրքերի գրքի, որը պատմում է 18-ից մինչև մեր օրի դիվանագիտական հայ-թուրքական որոշումները, հինգ Գաբրեջանոց գիրքը, որը հասանել է նաև անգլերենով Armenians and Turks։ Եվ 2-3 տարի առաջ Թաթուլը նաև իուրապություն ինձ շատ ոգևորված էր, որ մենք հիշվես մեր հանդիպումը, երբ ինք ասեց, որ ինքը ուզում աստեղծել անի հետազոտական հայկական ուզումասիրությունը։ Դա 15 տարի որպեսի պահանջարկը լինի հանրության շրջանում, որ Թաթուլն ինձ ասեց պատմական անցքերի պատմության մասին, ես մի փոքր ահաբեկվեցի, բայց երբեք չատ հայտեցի, որովհետև այն, որ ասում է փող չբերող, շատ, գիտեք, դոնորներ, եթե նույնիսկ կան, որոնք հետազոտական կենտրոններին պատրաստ են գումարներ տալ, վստահեցնում եմ ձեզ, 1000-ից մի ծրագիրը կարա հետաքրքրված լինի պատմության վերաշարադրմամբ ու Թաթուլի հետ խիզախությունը մտնել այդ գործի տակ և ստեղծել մի արխիվ շտեմարան, երևի թե սոցիալական ցանցերում շատ հաճախ տեսնում եք անհետազոտական կենտրոնի տարածված նյութը, որով վերաբերում են սկսած ասենք, թե մեր պատմության ամենա այսպես վիճելի կամ նույնիսկ անհայտ անցքերից, փաստերից վերջացրած մարդահամարներով, թե որ գյուղերում որքան հայ ապրել եւ այլ եւ այլ, այսինքն թեմաներ, որոնք երբերից է որևէ հետազոտական կենտրոն ցավոք սրտի, այդպես օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառներով չի ունեմ ուշադրություն դրանցով զբաղվելու ու Հայաստանում ես շատ ուրախ եմ, որ Թաթուլը այդ կենտրոնը կայացրեց նաև Հայաստանում, ես Թուրքում մեր շատ շատ հայրենակիցների աջակցությամբ, ես ուրախ եմ, որ գոնե այդ շրջանակները արձագանքեցին և Թաթուլը պարբերաբար իրատողներ են համենում, աշխարհի բոլոր քաղաքներում տակարան վերջին վերադարձել, շտողներից մեկնելու է, և այդպես գոնե հայության այն շերտերը, որոնք մեր պատմության հանրության համար անհայտ հետեջերով հետաքրքրված են կամ ուզում են, որ դրանք ինչ-որ մեկը ներկայացնի և ուրախ եմ, որ Թաթուլի հետ աջակցությունը ստանում է։ Հիմա մեր այսօրվա հանդիպման նպատակը լինելու է ձեզ ներկայացնել 1918-20 թվականների պատմության հետաքրքիր դրվագներ, Թաթուլի և լրագրողական փորձառությունը, և հրապարատախոսական վրլուծական փորձառությունը իրա շատ հետաքրքիր զրուցակից է դարձնում, Արմեն Վարդանյան ճիշտ է դիտարկում, ես տակավում վերջերս պատիվների Թաթուլի հետ միասին լրագրողների համար կազմակերպված մի հավաքում մասնակցելու, Դանիել Հովհաննիսյանի կազմակերպներ պատարել, որ վերաբերվում էր Հայաստանի խնդրին,
Ստատուրը օրինակ լրագրողին ներկայացնում էր Ղարաբաղյան հակամարտության կարգավորման այս ամբողջ անցուդարձ ինչ փաթեթներ են պատրաստվել, Ստատուրը նաև այնքան հեղինակություն ու լրագրողանից է դուրս եկել դոպուսկել է նորել կարդալու, բայց ոչ նկարելու, Ստատուրը ցավոք իշմեր վերջաբաց Սոտորինը չկային, որպեսի նկարել դրանք, բայց շատ ու շատ բաներ հանրության այդում և մեղի տարբերակի տարբերակների, հա, ես օրինակ գիտեի, որ մոդիֆիկացիաներ եղել են, բայց ասենք Ստատուրը այնքան մանրամասներով գիտեր դրա մասին, որ ես նույնիսկ ահաբեկված էի, ես վերջապես ամենակարևորը Ստատուրի համար հպարտեմ, որ ես ու ինքն ողջերից ենք Տավուշ աշխարհից, Նոյեմբերյանից, շատ նույնատիպ հոբիներում ենք, իհարկե ես չեմ ձգում այդքան ինչքան Ստատուրը, որ այնտեղ տունը պահում, այգիա մշակում, օղիա քաշում, ես հազիվ եմ կարողանում այդ ամեն դիտակից, ֆուտբոլային ակումբ պահում, ֆուտբոլային ակումբ, որ ես ֆուտբոլային ակումբ այնտեղ մարզական կյանքներ ակտիվացրել, ես հուսով եմ, որ շուտով մենք նաև միգուցե չեմպիոնների մասին խոսենք, դեպես որ շատ տաղանդավոր մարդու հետ այսօր այս հանդիպումը, ու երեխին ջան, երևի թե այստեղ հանդիպած դասախոսների, բանախոսական կամ ռետորական արվեստը Ստատուրի ռետորաբանության հետ ուղղակի համարության եզր չունի, վստահ եմ շատ լավ հանդիպում եք անցկացնել Ստատուրի։ Շնորհակալ եմ հյուրընկալության համար այս ինստիտուտին, ձեզ բոլորիդ անձամբ, Բարո Սախարյան, ձեզ բոլորիդ անձամբ, որ եկել եք և իմեն պիտի անցկացնենք ես մեկ ժամ ու մեկ գես ժամ ինչքան որ ուզենակ, ես շատ երկար չեմ խոսում, ես ասում եմ բաներ և միասին քննարկում ենք ինչու է այդպես եղել։ Պատմությունը ինձ հետաքրքրում է վիճակով, ես չեմ սիրում պատմությանը տալ դաշնակցական, հրաշալական կամ այլ անուններ, ինձ մեր վիճակում է հետաքրքրում, իմ համար Հովհաննես Քաջազմին դաշնակցական չէ, առաջին վարչապետ, Լևոն Տեր-Պետրոսյանը հրաշալական չէ, առաջին նախագահ, ինձ պատմությունը հետաքրքրում է իմ մանրամասների մեջ և ինձ պատմությունը հետաքրքրում է քողազերծված, այսինքն ինձ հետաքրքրում է պատմության այն մասը, որը չի գրվել, գրված մասը ինձ այլևս չի հետաքրքրում և ես ուզում եմ գտնել պատմության չգրված, քիչ գրված կամ հատվածների մասին խոսել պատմության, որոնց հիշելը ձեռնտու չէ տարբեր պատճառներով, ձեռնտու չի պետությանը, ձեռնտու չի ինչ-որ կուսակցության, ձեռնտու չի եկեղեցում և այլն և այլն, բայց հետաքրքիր հանրությանը, որտեղ հանրությունը իրավունք ունի իմանալու մեր պատմությունը։ Ես միշտ հումորով ասում եմ, որ մի քիչ սադրիչ է աճում, ասում եմ, նախ մենք պետք է առերեսվենք մեր պատմության հետ, հետո ուրիշներին ասեն, դուք առերեսվեք ձեր պատմության հետ։ Ստեփանը նշեց երկու գրքեր, ես եթե ժամանակսների շուտով կավարտեմ, շուտովը 6 ամիս մի տարի հետո, կավարտեմ հայ-թուրքական հարաբերությունները և Ադրբեջանը 1917-23 թվականների գիրքը մոտ 5-6 հարաբերությանը, որտեղ օրը օրին տալու եմ հայ-թուրքական բոլոր շփումները, բոլոր կոնֆերանսները, ամեն ինչ բացած, առանց որևէ քողի, ամեն ինչ բաց, հուսով եմ, որ այդ գիրքը առաջիկա միրոք մենք ունենանք։ Ես այսօր խոսելու եմ Հայաստանի առաջին հանրապետության արտաքին քաղաքականության մասին 18-20 թվականների, թեման շատ երկար է, շատ դրվագների վրա կկանգնեմ և կփորձենք բանավեճի միջոցով առաջտան, որտեղ ես կարող եմ օրերով խոսել, երկու տարի է չնայած եղել, բայց այդ շրջանը այնքան վայրիվերուներով մի շրջան էր, որ ես ձեզ մի բան ասեմ, օրինակ, ասենք Ռոբերտ Քոչարյանի նախագահության 5 տարիների արտաքին քաղաքականության մասին, ես կարող եմ 3 րոպեում խոսել կամ 10 րոպեում, քանի որ ստատիկ վիճակ է, լճացած վիճակ է, իսկ առաջին հանրապետության շրջանի մասին կարճ չես կարող խոսել, որովհետև, հիմա ասեմ ինչու որովհետև, նախ Հայաստանի անկախության հռչակումից հետո, եթե ենթադրում ենք, որ կամ ընդունում ենք մայիսի 28-ը, Հայաստանի դաշնակիցը, որքան էլ հիմա շոկային հնչի կամ անընդունելի հնչի, Օսմանյան կայսրությունն է։ Այսինքն մի կողմից Հայաստանը, նորահռչակ, մյուս կողմից Ադրբեջանն ու Վրաստանը, որպես անդրկովկասյան նոր պետություններ, դաշնակցային հարաբերությունների մեջ էին, քարյակ միության երկրների հետ,
առաջին հերթին Օսմանյան կայսրության հետ։ Մյուս երեք երկրներն էին Բուլղարիա, Ավստրո-Հունգարիա եւ Գերմանիա։ Այսինքն մինչեւ 1918 թվականի աշունը ուշաշուն, երբ որ Քարյակ միությունը իրեն պարտված ճանաչեց առաջին աշխարհամարտում, փաստացի Հայաստանի արտաքին քաղաքականության մեջ մեր, այսպես ասեմ, հա, պարտադրված դաշնակիցը Օսմանյան կայսրությունն է։ Եվ այնտեղ են լուծվում բոլոր հարցերը, երբ որ հայերը հարցեր էին ունենում, դիմում էին Օսմանյան կայսրությանը, դիմում էին Էնվերին, դիմում էին Թալիաթին։ Եվ այսպես մանրամասն օրինակներով կարող եմ ներել, օրինակ 18 թվականի աշնանը, երբ որ հայերի օտորում էին Բաքվում, այդ ժամանակ Խատիսյան արտգործ նահար Պոլսում է, նա ուղղակի գնաց եւ Էնվերին Թալիաթին խնդրեց, ասեց մի բան արա, որ Ադրբեջանը ջարդ դադարեցին։ Հիմա մի քիչ այս բանը չէ, ոնց է հնարավոր այդպես, բայց այդպես է եղել, սա մեր պատմությունն է։ Եվ այդ շրջանում, օրինակ, Ռուսաստանը չկար Կովկասում, հարավից չկար, Ռուսաստանը չկար, եւ երկար ժամանակ որևէ մեր արտաքին քաղաքական հրակարգում Ռուսաստան գոյություն չուներ։ Այսինքն առաջին 6 ամիսը մեր արտաքին քաղաքականության ուղղությունը եղել է դեպի Պոլիսը, դեպի Պոլիսը, երբ որ արդեն բայց Օսմանյան կայսրությունը պարտվեց, պարտված ճանաչեց, արդեն օրակարգում հայտնվեց արտաքին քաղաքականության նոր ուղղություն, եւ այդ ուղղությունը մեր եվրոպական դաշնակիցներն էին։ Եվրոպական դաշնակիցներ ասելով նկատի ունենք Անգլիային, Ֆրանսիային, Իտալիային, ինչպես նաև Միացյալ Նահանգները։ Այսինքն այս փոփոխությունը տեղի ունեցավ եւ հայերը սկսեցին իրենց հույսը կապել եվրոպացի դաշնակիցների եւ Միացյալ Նահանգների հետ։ Եվ դուք բոլորը լավ գիտեք, որ հայերը թե ինչ ցանկությամբ էին ուզում, որպեսզի Հայաստանի մանդատը տրվի Միացյալ Նահանգներին։ Դուք հասկանում եք ինչ է նշանակում մանդատը տալ այլ երկրի։ Դուք կարող եք պատասխանել, թե ինչու է Հայաստանը ուզում, որպեսզի մանդատային երկրի լինել։ Սա ինչ է նշանակում ձեր կարծիքով։ Այսինքն Հայաստանը ասում է, որ Միացյալ Նահանգներ, արի եւ մեր մանդատը վերցրու։ Սա ինչ կարող է նշանակել։ Սա նշանակում է, որ մենք չեմ ուզում օգտագործել failed state ձևակերպումը, ձախողված պետության, բայց սա նշանակում է, որ մենք լրջագույն խնդիր ենք ունեցել, երբ որ երրորդ երկրի, եթե դիտեք երրորդ երկրի անունը կարևոր չի, ուզում ալ լինի Ռուսաստան, ուզում ալ լինի Հայաստան, ուզում ալ լինի Միացյալ Նահանգները, երբ որ դու ասում ես, որ արի մենք ուզում ենք մանդատի տակ երկիր լինել, որոնք դու ամեն ինչ անում ես, որ դա լինի, ու իսկ պարզվում է, որ Միացյալ Նահանգների կոնգրեսը չի ուզում դա, հա, Վուդրո Վիլսոնը ուզում է, բայց կոնգրեսը չի ուզում։ Հայերը իհարկե փորձում էին շատ լավ հարաբերություններ զարգացնել եվրոպական պետությունների հետ, որովհետև երբ որ թուրքերը պարտվեցին եւ հեռացան, նրանց փոխարեն Կովկաս մտան բրիտանացիները։ Բրիտանացիները Կովկաս մտան շատ բան ձևով, հեզասար ձևով, նրանք Պարսկաստանից Բաքվով եկան եւ հաստատվեցին այս տարածաշրջանում։ Բայց նրանք այս տարածաշրջանում մնացին կարճ ժամանակ եւ արդեն 19 թվականի կեսերից հետո նրանց հետաքրքրությունը Հայաստանի նկատմամբ կորավ, որտեղ բրիտանական կայսրությանը այդ պահին սկսեց չհետաքրքրել Կովկասը եւ մենք կանգնեցինք լուրջ խնդրի առաջ։ Շատ հետաքրքիր էր այդ շրջանում մեր արտաքին քաղաքականությունը, երբ որ մենք տարածքային վեճերը ուզում էին լուծել, եւ ընդհանրապես, երբ որ խոսում ենք առաջին հանրապետության մասին, արտաքին քաղաքականության մասին, միշտ պետք է հիշենք, որ տարածքային վեճերն էին նաեւ թելադրում մեր արտաքին քաղաքականությունը։ Այսինքն մենք մեր հույսը դրել ենք բրիտանացիների վրա եւ ամեն ինչ անում ենք, որպեսզի բրիտանացիները օգնեին, որ Հայաստանը իր հարևանների հետ խնդիրները լուծի։ Իսկ այդ ժամանակ գիտեք, հիմնականում խնդիրներ կային եւ Ադրբեջանի հետ, եւ Վրաստանի հետ, ուրեմն Նախիջևանի հարց կար, Արցախի հարց կար եւ Զանգեզուրի հարց կար։ Կար Ղազախի հարց, Ղազախը ավելի մեծ էր եւ ի վերջո Ղազախը կիսեցին, հայկական հատվածը մնաց նոյեմբերյան Իջևան հատվածում, ադրբեջանցիներով այդ ժամանակ թափանելով մնաց Ադրբեջանի նաեւ։ Այսպես եւ արտաքին քաղաքականության ուղղության մեջ 19 թվականին դոմինանտը բրիտանացիներն էին, որոնք զորքով օգնեցին 3000 զորքով,
օգնեցին, որպեսզի Կարսը միացվի Հայաստանին, Կարսի մարզը միացվի Հայաստանին, ողի բրիտանական զորքերը մտան ու Կարսը միացրեցին, ասին միացվում Հայաստանի Հանրապետությանը, եւ այդպես էլ եղավ։ Նույնը արեցին Նախիջևանի դեպքում, բայց մենք Նախիջևանը կարողացանք պահել ընդամենը 2 ամիս, չկարողացանք, մեր ուժերը չէր բավարարում, բայց մենք չգիտես ինչու Սևրի պայմանագրով 160,000 քառակուսի կիլոմետր էինք ուզում։ Այն դեպքում, երբ որ Նախիջևանը, որը մեր քրտի տակ է, որը այսպես են Երևանյան նահանգի շարունակությունն է, մենք չկարողացանք պահել։ Ռուսաստանի հետ մեր հարաբերությունները սկսեցին ձևավորվել միայն 1920 թվականից, երբ որ հայերը հասկացան, որ ինչ-որ պրոցեսներ են կատարվում, որոնք վտանգավոր են Հայաստանի համար։ Ավելի կոնկրետ սթափության պահը էն է, երբ որ Ադրբեջանը բոլշևիկացվեց, 20 թվականի ապրիլին բոլշևիկացվեց, եւ հայերը զգացին, որ բոլշևիկյան վտանգը նաեւ Հայաստանի Հանրապետության համար է։ Այո, կարելի է, չէ՞։ Իհարկե, Դենեկինի բանի հետ արդեն շփումներ։ Դենեկինի հետ իհարկե շփումներ կային, աշուշտ կային շփումներ։ Եվ ես այդ մասին իհարկե ասեմ։ Այո, այդ մասին ես ձեզ կասեմ, իհարկե կային։ Ես նկատի ունեմ բոլշևիկների հետ, որոնք եկան իշխանության, որոնք դանդաղ բոլշևիկը, այո, Դենիկինի հետ կար, բայց հիմա ավարտել ես հարցը, ուրեմն, եւ անմիջապես պատվիրակություն ուղարկեցին Մոսկվա, որպեսի հասկանան, թե բոլշևիկների նպատակը որն է, եւ Լևոն Շատի գլխավորությամբ այդ պատվիրակությունը մեկնեց Մոսկվա, Չիչերինի եւ ազգության հայր Ղարախանի հետ բազմաթիվ համիտումներ ունեցան։ Ես խոսքով, բայց արդեն շատ ուշ էր եւ բոլշևիկներին բացարձակապես չեն հետաքրքրում Հայաստանը, նրանց Հայաստանը հետաքրքրում էր արդեն իշխանափոխված վիճակում։ Իհարկե մինչեւ այդ պետք է նշենք, որ Հայաստանի Հանրապետության ղեկավարները փորձում էին կապեն հաստատել Ռուսաստանի տարածքում հաստատված այլ միավորների հետ, ինչպես Դենիկինի բանակներ, որը տերտնորենն էր այս Թերեքի եւ Դոնի Ռոստովի այս հատվածում, եւ Դենիկինյան բանակներ, բանակի հետ էր Հայաստանը փորձում հարաբերություններ հաստատել, Պոլչակի հետ էր ուզում հարաբերություններ հաստատել, Վրանգելի հետ էր ուզում հարաբերություններ հաստատել, սրանք միավորներ էին, որոնք պայքարում էին Ռուսաստանի համար, բայց շատ քչերի մտքով էր ասում, այդ թվում նաև Հայաստանի Հանրապետության ղեկավարների, որ ի վերջո բոլշևիկները կարող էին հաղթել։ Եվ ոչ միայն մտքերով չէր ասում, այլ անկա բոլշևիկացումից հետո բոլորը մտածում էին, որ սա 2-3 ամսվա կյանք ունի։ Միակ գործիչը կամ քիչ գործիչներից մեկը Հովհաննես Քաջազնին էր, որ ասում էր, չէ, ասում էր, բոլշևիկները երկար ժամանակով են գալու իշխանության եւ ավելի լավ է իրանց հետ ինչ-որ ձեւով համագործակցել Իշա Հայաստանի Հանրապետության հետ, Իշա Հայաստանի։ Այսինքն Հայաստանի արտաքին քաղաքականությունը 18-ից 20 թվականներին շատ բան էր, այսինքն այսպես ասեմ, հաստատ վայրի վերումներով էր, չկար հստակ ուղղություն։ Մի քանի երկրների հետ հարաբերությունների մասին եմ ասել եւ ուղղակի սկսենք արդեն ավելի մանրամասների մեջ մտնել հարցպատասխանի ձևով։ Ադրբեջանի հետ մենք ունենք հարաբերություններ, ունենք դիվանագիտական հարաբերություններ դեսպանատների եւ դեսպանների մակարդակով։ Ադրբեջանը Երևանում ուներ դեսպանատուն, դեսպանի մակարդակով, ես նույնիսկ կարող եմ դեսպանների անուններ ասել։ Խան Թեկինսկին էր սկզում, հետո Խան Մակինսկին էր, դրան փոխարինեց։ Դա հիմնականում դեսպանատները Սախարովի հրապարակում էին։ Այո, որտեղ այն ժամանակ Սախարովի հրապարակը ամենալավ տեղերից մեկն էր։ Իդեպ այդտեղ էր նաև Թուրքիայի դեսպանատունը, որի մասին ես կասեմ։ Հիմա մի քիչ բան է, չէ՞, դուք Թուրքիա դեսպանատունն ունեք, ձեր Հայաստանում։ Գյումրիում հյուպատոսություն ունեցել, այո, ավելի հյուպատոսություն էլ ունեցել։ Ուրեմն Ադրբեջանի հետ հարաբերություններում հիմնական խնդիրը տարածքային վեճերն էին, որ ես նշեցի։ Տարածքային վեճերն էին պատճառը, որ բայց հուս կողմից հետաքրքիր գիտեք ինչն է, պատերազմ էր գնում եւ Արցախում, եւ Զանգեզուրում, եւ Նախիջևանում, եւ Ղազախի հատվածում, հա, եւ Հայաստանի ներսում հայ-ադրբեջանական բախումները, ժամանակ հայ-թաթարական, եւ Ադրբեջանի ներսում հայերը շատ դաժան ճակատագրի արժանացան, հատկապես այդ Շամախի, Նուխի, Արեշի շրջանի հայությունը, ցյան էջեր են, որոնք շատ չեն լուսաբանված, բայց մանուլը լիքն է ողբերգական հրապարակումներով, թե ինչ ճակատագրի արժանացան հայերը այդ հողամասերում։ Ուրեմն
հա Ադրբեջանի հետ մենք ունենինք այդ խնդիրները, բայց մյուս կողմից դեսպանների եւ դեսպանատների մակարդակով հարաբերությունները մենք պահում էինք։ Ուշադրյալը այն է, որ 1919 թվականի ուրեմն Ուսուբեկովի, վարչապետ Ուսուբեկովի կառավարության կոալիցիոն կառավարության կազմում երկու հայ նախարար ունեն։ Այսինքն դաշնակցության Ադրբեջանի կենտրոնի կենտրոնը, դաշնակցության այն ժամանակ Ադրբեջանի կենտրոնում է, կենկերում է, կենտրոնական կոմիտեում է, երկու նախարար ունեինք, ուրեմն Համասփյուռն ու Դաստակյանը, որոնք մաս կազմեցին այդ կառավարությանը։ Մենք ունեինք երկու խմբակցություն Ադրբեջանի խորհրդարանում, մեկը դաշնակցական խմբակցություն էր, մեկը հայկական խմբակցություն էր։ Հիմա այս ամեն ինչը մի քիչ այսօրվա պայմաններով պրոյեկտում է, մի քիչ անհասկանալի է, որ ոնց կարող է նման բան, բայց սա է իրականությունը, սա մեր պատմությունն է։ Ուրեմն Օսմանյան կայսրության եւ հարաբերությունները մեր մինչեւ 18 թվականի նոյեմբերը այլ էին եւ փոխվեցին քեմալականների ժամանակ։ Ուրեմն գիտեք, որ առաջին պետությունը, որ ճանաչեց Հայաստանի Հանրապետությունը, դա Օսմանյան կայսրությունն է եւ Թուրքիերը Երևանում ունեին դեսպանատուն, դեսպանի մակարդակով, կան այն ժամանակ ներկայացուցիչ չէր գործում դիվանագիտական եւ ունեին հյուպատոսություն Գյումրիում։ Այո, եւ փոխարենը Հայաստանը ուներ դեսպանություն Պոլսում։ Եվ մեր դեսպանը, ասենք, Ֆերդինանդ Թախտաճյանն էր, որը Պոլսում դեսպանն էր, Թուրքիայի դեսպանների անուններն են, եթե պետք է ես կարող եմ նշել, որոնք ունենք։ Եվ քեմալականների շրջանում ոչ միայն հայ-թուրքական դիվանագիտական հարաբերությունները շարունակվեցին, այլ նաև Հայաստանի խորհրդայնացումից հետո անգամ, մինչև 1923 թվականը Երևանում Թուրքիայի դեսպանությունը շարունակեց գործել։ Մինչև 1923 թվականի հոկտեմբերը Թուրքիայի դեսպանությունը այստեղ գործում էր։ Թեև Հայաստան արդեն մաս էր կազմել խորհրդայնությունը, բայց Թուրքիայի դեսպանությունը այստեղ գործում էր, եւ 1923 թվականի Երևանյան միջադեպ է դա անվանվում, հայերը հարցակվեցին թուրքական դեսպանատան վրա, նրա վրայից իջեցվեցին դրոշը, Թուրքիայի ներկայացուցիչ դիվանագիտական 9 ներկայացուցիչների հետ, դեսպանատան աշխատակիցների հետ, ուղղակի լքեց եւ թողեց հեռացավ։ Իսկ բանում Գյումրիում բանը հյուպատոսությունը աշխատել մինչեւ 24-25 թվականը։ Այդ շենքը կանգուն է, այդ շենքում հիմա դաշնակցության մարզային բանն է։ Ճակատի հեղինակ է, չէ՞։ Իրոք շատ հեղինական բաներ շատ կան, էլի։ Այս ամեն ինչ այո, բայց սա նաև շատ տխուր է, իհարկե։ Շատ տխուր է նաև։ Եվ Պարսկաստանի հետ մեր հարաբերությունները։ Պարսկաստանի հետ մեր հարաբերությունները շատ դրացիական էին, եւ նույնիսկ ես կարող եմ ասել, որ բարեկամական էին։ Վրաստանի հետ հարաբերությունները շատ պրոբլեմատիկ էին, որովհետև էլի վիճելի խնդիրներ կային, տարածքային վեճեր կային, ուրեմն հիմնականում երկու շրջանների համար էր տարածքային վեճը, մեկը ախալքալաքի ջավախի, մյուսը լորի համար էր, եւ հիմա գիտեք ինչ կա, հիմա շատ ընդունված է ասել, որ դե բան էին անում, ասենք ռուսները կամ կոմունիստները, բոլշևիկները պատժեցին մեզ, ախալքալաքը մեզանից վերցրեցին, ինչ որ, բայց եթե մենք նայում ենք իմպերիայի պատուհանին, չէ, մենք պետք է հասկանանք, որ իմպերիան չեն կարող էլի ամեն ինչ մեկին տալ եւ մյուսին ոչինչ չտալ։ Հիմա ես չեմ արդարացնում որևէ քաղաքականություն մեր համեմատ անարդար, բայց եթե նայում ես դու Կրեմլի, Մոսկվայի պատուհանից, իրանք ինչ արեցին, երկու վեճ կար երկու հանրապետությունների միջև, ախալքալաքն լորին, եւ բնական է իրանք պետք է, որտեղ առաջ հանրապետության շրջանում վեճը չլուծվեց, հա, մնաց ինչ որ ձեւ կախյալ վիճակում, դու գիտեք, որ ստեղծվել էր լոր չեզոք, գոտին եւ այլ եւ այլ, եւ ինչ արեցին, երբ որ խորհրդայնացվեցին կամ բոլշևիկ պատասխանեցին, իրանք ինչ պիտի անեին, պիտի 50-50 անեին, չէ, չէին կարող էլ, եւ ախալքալաքը մեզ տալ։ Դե հիմա կտրում եմ, ես չեմ արդարացնում, բայց ես ուզում եմ նաև որոշում կայացողների աչքերով նաև, էլի, ախալքալաքը թողեցին բանի կազմում, Վրաստանի կազմում, լորի վիճելի են հատվածը, միացրեցին
Հայաստանի Հանրապետությանը։ Մենք իհարկե դիվանագիտական հարաբերություններ ունեինք բազմաթիվ այլ երկրների հետ, տասնյակ երկրների հետ, Միացյալ Նահանգներ, անգամ Ճապոնիայի հետ դիտել մենք ունեինք հարաբերություններ։ Կրկնեմ, ես շատ կարող եմ մանրամասների մեջ մտնել, բայց այստեղ ուզում եմ ես կանգ առնել, որպեսզի ձեզ չձազրացնեմ, եւ ուզում եմ պատասխանել ձեր մեկնաբանություններին, ձեր հարցերին, ինչի ավելի շատ հետաքրքրում, ամենամանրամասներին ես կարող եմ ձեզ պատասխանել, այստեղ կանգ եմ առնում, որպեսզի շատ երկար չխոսեմ։ Այսքանը եւ հիմա պատրաստ եմ ձեր դժվար հարցերին պատասխանել։ Ինչի՞ մենք ծանոթացել կարող է պանելի կոնե անցավը չի մնացել ջանի խազնեի ինչն է կարծում։ Վստահ եմ, որ կարող է հայկական հայերը կարող են բայել Արցախը։ Ես օրինակ վստահ չեմ, որ կարող են բայել Արցախը։ Արցախցիներն իրենք կանգնած են, իրենք պայքարում են, ինչ չեմ ասում։ Նայեք, ընդհանրապես այդ երեք շրջանների հարցը, Նախիջևան, Զանգեզուր, Սյունիք եւ Արցախ շատ է բանում, շատ քննարկված թեմա է։ Նայեք, Արցախը նախիկի փաստեն, ինչքան էլ որ մեզ համար դա ցավալի է կամ հայամետ չէ, այսպես ասենք, եթե ես սա ասում եմ, բայց իմ համար ես այդ ձևակերպումներով չեմ առաջնորդում, երբ որ ուսումնասիրում եմ էլի պատմությունը։ Եկեք հաշվի առնենք, որ Արցախը Հայաստանի Հանրապետության մաս չկազմեց։ Ինչու չկազմեց, որովհետև չկարողացանք որպեսի մաս կազմել։ Ճիշտ է, նաև Ադրբեջանի մաս չկազմեց, այսինքն վիճելի տարածք մնաց։ Հայերը ունեն, որ մենք պետք ունենք, որպես անդադ են, դա սպասում են, բայց մեր կողմից արձագանք չէ լինում։ Դե, նայ, միչեմ այն պահը, երբ որ Ադրբեջանը բոլշևիկացվեր, միչեմ այդ պահը անդադար Ղարաբաղի հարցը Հայաստանի եւ Ադրբեջանի միչեմ քննարկման թեմա է, վեճի թեմա է, կոտորածների թեմա է, կռվի թեմա է։ Բրիտանացիները ինչ լուծում էին առաջարկում։ Բրիտանացիները, այո, բրիտանացիները ասում էին, դուք հեռանում եք Արցախից եւ նաեւ Զանգեզուրից, փոխարենը ստանում եք Նախիջևանը եւ Կարսը։ Ահա այդ շրջանառումներում էր, որ բրիտանացիները մտան, Կարսը միացրեցին Հայաստանին եւ փոխեցին, որպեսզի Նախիջևանը միանա Հայաստանին։ Նախիջևանը մենք կարողացանք պահել 2 ամիս, Կարսը մենք կարողացանք պահել ավելի երկար, մինչև 20 թվականի հոկտեմբերի 30-ին, երբ որ քեմալականները գրեթե առանց կռվի ուղղակի գրավեցին Հայաստանի Հանրապետության մաս դարձած այդ շրջանը։ Արցախի հարցում, եթե մինչև 20 թվականի ապրիլ մենք կարողանում էինք պայքարել եւ կարողանում էինք պաշտպանել, երբ որ բոլշևիկացվեց Ադրբեջանը, չէ՞, այդ ժամանակ արդեն ինչ տեղի ունեցավ։ Հիմա բոլորը բանին են մեղադրում, դրոին են մեղադրում, որ դրոն չկռվեց եւ թողեց հեռացավ, բայց դա անարդարը դրոյի հանդեպ։ Ինչու է անարդար։ Տեսեք ինչ տեղ ունեցավ։ Ուրեմն, երբ որ խորհրդայնացվեց, բոլշևիկացվեց Ադրբեջանը, միանգամից ռուսների օգնությամբ սկսեցին նրան հայտարարել ներկայացնել պահանջներ, որ դուք պետք է հեռանաք, հայկական ուժերը պետք է հեռանան Արցախից, Արցախ Ղարաբաղի տարածքից, ճիշտ է։ Եվ տեղի ունեցավ հայտի խորհրդակցություն, ավետարանոց Չնախճի գյուղում, այսօր ավետարանոց է կոչվում, որին մասնակցում էին դրոն, գնդապետ Միլիմանյանը, Նշտեղը, մասնակցում էր նաև Արցախի Դաշնակցության կենտրոնական կոմիտեի ներկայացիչը, եւ այդ հանդիպման ժամանակ որոշում կայացվեց, որ իշխանությունը հանձնում են տեղի բոլշևիկներին։ Եվ ահա այս շրջանակներում է, որ դրոն նահանջեց, ուղղակի, այսինքն այնպես չէ, որ դրոնիկը որոշում կայացրեց միայնա, հասկանում եք, ուղղակի տեղի ունեցավ այդ խորհրդակցությունը եւ որոշվեց, որ տրամաբանական է թվում, որպեսզի Արցախում իշխանությունը հանձնում են տեղի հայ բոլշևիկներին։ Իսկ տեղի հայ բոլշևիկները ինչ արեցին, պարզ է, թե ինչ պետք է նրանք անեն։ Այսինքն այս ամենի մեջ մեղադրեմ միայն բանին, դրոյին ես կարծում եմ արդար չէ, եւ ընդհանրապես ես կարծում եմ մենք պետք է դիվանագիտության մեջ առաջնորդվենք ոչ թե ցանկություններով, այլ մեր հնարավորություններով։ Եթե հնարավոր չի եղել որևէ մեկի մոտ կասկած կա, որ ընդհանրապես այդ շրջանում, նայ,
Դաշնակցության 1919 թվականի ընդհանուր ժողովը, որտեղ ունեցավ Երևանում, դա դաշնակցության միակ ընդհանուր ժողովն էր հանրապետության շրջանում, որտեղ ունեցավ, նացածները դրսում էին տեղ ունեցել, եւ հասկանալի է, շատ կարճ ժամանակ էր հանրապետությունը գործել, եւ այդ ընդհանուր ժողովը եղավ, եւ այդ ընդհանուր ժողովում ամենաքննարկված հարցը հենց Արցախի հարցն էր։ Ու հիմա որ ես նայում եմ, չէ, հիմա էլ անում եմ, գիտեք, ժողովում։ Ինչպես այն ժամանակ էր հայկական օրակարգի մեջ Արցախի հարցը դրված, նույն այսօր էլ է դրված։ Եվ այդ քննարկման ժամանակ մի հատ դաշնակցական կար, որը կողմնակից էր, որ Արցախը թողնենք Ադրբեջանի կազմում։ Դա իշխան արգությանն էր, որը Պարսկաստանում դեսպանել, որը առաջարկում էր, ասենք, ժողովուրդ ասում, մենք չենք կարողանալու Արցախը պահենք։ Եկեք լեզու գտնենք Ադրբեջանի, ես սա հիմա շատ պարզ ձևով եմ ասում, էլի բառապաշարով եմ ասում, եկեք սահման ընտրենք Հակարի գետը, եւ միջև Հակարի գետը մնա մեզ, մնացածը հրապարակում ենք, որտեղ մենք չենք կարող պահել։ Սակայն դաշնակցության շարքերում եւ դա ռեկավար կազմում, բացի նրանից չկար մեկը, որը ասեր, որ մենք համաձայն ենք Արցախի Ադրբեջանի կազմում լինելու։ Բայց մյուս կողմից Հայաստանի այդ ժամանակվա հանրապետությունը եւ նրա ղեկավարությունը, նրա բանակը փաստացի չէր կարող Արցախը միացնել Հայաստանի հանրապետության։ Սա ոչ ամոթ է, ոչ էլ խայտարարություն է, չեն կարողացել, հիմա ի՞նչ անեն։ Չկարողացան այն ժամանակ, որտեղ իրոք մեր ուժերը չներեց, այդ կարողացան այս անգամ, կարողացան 1995-94 թվականներին։ Դե ես արդեն բանավեճի թեմա։ Տխուր ա, բան չունեմ ասել։ Դե այնտեղ, նայ, այնտեղ միանշանակ չէ, նույնիսկ ես ձեզ ասեմ, Շուշի, ուրեմն մտավորական, Շուշի քաղաքական խաղը, այն ժամանակ Շուշին էր, չէ՞ կենտրոնը։ Ինքը անգամ կողմնակից էր, որ Ադրբեջանի մաս կազմել։ Հիմա տեսեք, ես ասում եմ բաներ, որ շատ ընդունված չի խոսել այդ մասին, բայց դա էլ իրականություն է, այնտեղ այն ժամանակ շատ լուրջ բանավեճ էր դնում, ի՞նչ անեն։ Որովհետև կրկնում եմ, այն ցանկության խնդիր չէ, թե դու քո երազանքը ինչքան է, հա, հիմա ես էլ եմ ուզում, որ Դիարբեքիրը Հայաստանի մաս լինի, բայց ուզելն ու հնարավորությունները երբեմն լինում են ոչ համատեղելի։ Եվ այս ժամանակ իրոք եղավ ոչ անհամատեղելի, բայց ամենակարևորը դա չէ, գիտեք, կարևորը ոչ թե հողը կորցնելն է, այլ կարևորը պատմական կտրվածքով, երբ որ մենք նայում ենք, չէ, այդ հողի վրա հայ մարդու ապրելն է։ Եվ ինչու մենք կարողացանք 90-ական թվականներին Արցախը պահել, եւ որովհետեւ հայեր էին ապրում այնտեղ, ինչու մենք կորցրեցին Նախիջևանը, որտեղ այնտեղ հայեր չէին ապրում։ Այսինքն եկեք նաեւ ճիշտ գնահատենք պատմությունը, որ ոչ միայն հողն է կարևոր, այլ շատ ավելի կարևոր է հողի վրա ով է ապրում։ Եվ այս իմաստով միանշանակ Արցախի հարցի այսօրվա հայանպաստ լուծում ենք, դրանով է պայմանավորված, ես կարծում եմ։ Այսքան է, եթե կարողացան պատասխանել։ Մենք արտաքին ու ներքին քաղաքականություն, դրանք ինչքան ու իրեր դաշտակ գործում։ Ինքն արտաքին քաղաքականությունը երբեմն չեն հաջողվում, որովհետև ներքին քաղաքականությունը չի ստացվում։ Գիտեք, ներեք դասալուկության մեծ թիվ կարծես տեղեկություններ տարածիկը իսկ բառակը չի ընդհատվում։ Այդ ամեն ինչ ճիշտ է, իհարկե, բայց երբ որ մենք ինչ-որ բան քննարկում ենք, քննադատում ենք, պետք է ճիշտ ժամանակի կոնտեքստի մեջ դնենք, էլի։ Գիտեք, միշտ հեշտ է ասել, որ հաղուկ չկարողացանք պահել, դուք կորցրեցիք կարսը, ես էլ եմ երբեմն ասում, շատերն են ասում, ամոնց ես ինչու չկարողացանք, բայց հիշենք, որ այդ հանրապետությունը ունեցավ ընդամենը 2.5 տարվա կյանք, այդ հանրապետությունը ստեղծվել էր զրոյից, այդ հանրապետությունը ոչինչ չկար, երկուսուկես տարին պատմության համար մի կարճ ընթացք է։ Այո, մենք կարողացանք ձևավորել բանակ, եւ ի վերջո այդ բանակը չկրվեց։ Այդ բանակը չկրվեց տարբեր պատճառներով, վերջին պահին չկրվեց, որովհետեւ այդ բանակը հայդինասիրական ոգով չէր դաստիարակված, այդ բանակը երկում էր ռուսական երկեր, այդ բանակը խոսում էր ռուսերեն, բազմաթիվ են պատճառները։ Ներքին քաղաքականության հետ իհարկե կապված էր, եւ ամենամեծ կապը իմ կարծիքով
ամենամեծ ամենամեծ կորուստները, որ մենք ունեցանք տարածքային այդ ժամանակ, դա պայմանավորված է մեր ուժերը ճիշտ չգնահատելու պատճառով։ Այսինքն, երբ որ դու ճիշտ չես կարողանում քո ուժերը գնահատել, հա, ներքին քաղաքականության մեջ, որ թե դու ինչի ես ընդունակ, դու դնում ես նպատակներ, այդ նպատակները չեն իրականացում եւ դու ամեն ինչ կորցնում ես։ Ես կարծում եմ, Հայաստանի, հիմա ես կասեմ մի հակասական բան, ես կարծում եմ, Հայաստանի դիվանագիտական պատմության համար ամենավատ օրերից մեկը Սևրի դաշնակցի ստորագրման օրն է, երբ մենք հավատացինք, որ ընդամենը 1.5-2 տարվա հանրապետությունը, որը ստեղծվել է ցեղասպանությունից անմիջապես հետո, զրոյից ստեղծվել է, մենք մտածում էինք, որ մենք կարող ենք 160,000 քառակուսի կիլոմետրով այդ պատրանքներին էինք հավատում, հա, ստորագրեցին, եւ մենք դա դարձրեցինք բան, թուղթ, որ անում են տեղտապարված Սևրը, Բասևրը։ Ես կարծում եմ, որ եթե մենք կարողանայինք մեր ուժերը ճիշտ գնահատել, չընկնել երրորդ երկրների խոստումներին, հա, հիմա է կարող եք այդ զուգահեռներն անցկացնել, եւ ես եւ մենք փորձեինք թուրքերի հետ լեզու գտնել, ես հասկանում եմ, որ շատ դժվար է, բայց փորձեինք քեմալականների հետ, փորձեինք, ասենք, հիմա կտրեն կներողություն, ես ասում եմ բաներ, որ ընդունված չի ասել, հա, բայց ես ուզում եմ մենք քիչ ավելի խորը մտածենք, քան հեշտ է ասել, որ հա, դե ոնց կարելի է Թուրքիի հետ գնալ, նստել մի սեղանի շուրջ։ Ես կարծում եմ, որ մենք պետք է փորձենք հնարավորը անել Աթաթուրքի հետ լեզու գտնելու համար։ Հա, որովհետև մենք ինչ արեցինք։ Մենք գնացինք մենք Եվրոպա, երբ որ ստացանք թղթի կտոր Սևր անունով, այն ժամանակ, երբ որ մեր քտիտը թուրքերը ամեն օր հզորանում էին, եւ նրանք ջարդու փշուր արեցին հույների, ցավալիորեն մի քանի շաբաթների ընթացքում գրավեցին օլթին, հա, գրավեցին Կարսը, գրավեցին Անին, գրավեցին Սուրմալու, դե Սուրմալուի ամենաանարդար բանը, որ կարող էր լինել հայոց հետ, դա իհարկե այսօրվա Արաքսի աչափնյա հատվածն է, Մասիս Սարով, որը ազգային ուխտի մեջ չկար թուրքական անգամ, եւ որ մենք ճիշտ է, դրոն է դեղ միջև վերջ կարվեց, եւ ես դրոյին համարում եմ յոգ հերոս զորավար, որը ամեն ճակատում կարվեց, մենք կորցրեցինք, նայեք, մենք ունեցանք, ստացանք Սևրի դիվանագիտական հաղթանակ այն ժամանակ, երբ որ քեմալականները արդեն ստեղծում էին նոր Թուրքիա, նոր հանրապետությունը։ Դուք կարող եք կարդալ օրվա շրջանի հուշերը գործիչների, որոնք ցավով նշում են, որ մենք պետք է փորձեինք քեմալականների լեզու գտնել։ Այլ խնդիր է, կստացվեր թե չէ։ Նե, հիմա մի ուրիշ բան եմ էլի ասում։ Եթե բերեք այսօրվա օրվա վրա պրոյեկտ եք էլի, ասենք Ադրբեջանը հարձակվում է մեր վրա, Արցախի վրա, եւ մենք գնում ենք, աղերսում ենք, դրսում ասում ենք մեզ օգնել։ Նույն բանն է տեղ ունեցել։ Ըստ էության նույն բանն է տեղ ունեցել։ Պետք է հավանաբար փորձել Թուրքիայի հետ լեզու գտնել։ Ոնց արեցինք։ Համաձայն եմ, բայց նաեւ մեր չափը իմացանք։ Մենք իմացանք ինչ կարող ենք կարողանալ։ Հնարավոր է, որ 40,000 կիլոմետրանոց Հայաստանը, որտեղ ապրում է 1 միլիոն հայ ընտանը, հա, կեսն է գաղթական, 300,000-ն է ճիշտ նշան, գաղթական, 160,000 քառակուսի կիլոմետրանոց Հայաստանի բանում ներկային։ Էնպես որ ես կարծում եմ, ամեն ձեր հարցին արդյունքը, ես կարծում եմ ամենասխալ բանն է, որ մենք տարվեցինք դրսի խոստումներով։ Մենք չպետք է տարվեինք դրսի խոստումներով, մենք պետք է մեր չափը ճիշտ ճանաչեինք, եւ մենք պետք է փորձեինք մեր հարևանների հետ, փորձեինք, կստացվեր թե չէ, չգիտեմ, պետք է փորձեինք ստանալ ոչ թե մեր ցանկացածը, ոչ թե մեր երազներում, մեր սրտերում պատկերացած մեծ Հայաստանը, այլ այն Հայաստանը, որ մենք կարող ենք պահել։ Մենք գոնե այդ կարող ենք։ Եվ այդ
Գիտեք, այդ խնդիրը միշտ էլ դրված է լինում ժողովուրդների առաջ, ինչքան դու կարող ես, ինչքանը դու կարող ես պահել, եւ այդ բանավեճը այսօր էլ է դնում։ Եվ օրինակ իմ կարծիքով Լևոն Տեր-Պետրոսյանը շատ ուժեղ է ազդվել հենց 18-20 թվականների դեպքերով, երբ որ ասենք մտածել է, որ հնարավոր է կեսը փրկել, կեսը տալ, մյուս կեսը փրկել, եւ իր բանը, չէ՞, իր նաեւ Արցախի արձում, ասում է կեսը տան, որ այն մյուս կեսը փրկեն, որպեսզի ամեն ինչ տան վերջում։ Բայց սա էլ վիճելի բան եմ ես ասում, որովհետեւ 100 տարի հետո, եթե այնպես լինի, որ այսօրվա ստատուս քվոն դառնա իրական ստատուս քվո, այսինքն դե յուրե Արցախ Հայաստանը միավորվեն եւ ոչ մի դիսկով մեջ չտան Ադրբեջանի, պատմության մեջ կգրվի, որ Լևոն Տեր-Պետրոսյանը ուզում է օգտան, չէ՞։ Բայց եկեք քննարկենք նաեւ պատմության մյուս հնարավոր սցենարը, եթե մենք չկարողանանք պահել 100 տարի հետո, ինչպես մենք ենք հիմա քննադատում 100 տարի առաջվա մեր ղեկավարներն ասելով, որ ճիշտ չհարկարծեցին, կասեն, բայց ճիշտ կլիներ էլի լեզու գտել։ Այնպես որ այստեղ դե շատ հանգամանքներ, շատ հանգամանքներ կային, այո։ Մեղավորի չի, եւ ընդհանրապես ասեմ ձեզ, ամեն դեպքում ինչ էլ որ ասեմ, ինչ մեղավորներ հնչեցնեն առաջին հանրապետության ղեկավարների հասցեին, ես կարծում եմ, որ գոնե նրանք արեցին մի բան, որը ամենակարևորն էր, հաստացին, նրանք կերտեցին Հայաստանի Հանրապետությունը։ Այսինքն նրանց ժամանակի եւ նրանք էին օրվա քաղաքական ուժը եւ քննադատությունների հետ միաժամանակ, այսինքն եկեք տեսնենք բոլոր կողմերն, էլի մենակ չասեմ, որ հա կարսը կորցրեցիք դու, պետք է պահեի, չկարողացաք պահել, Արցախն էլ չկարողացաք պահել, պետք չէ այդպես մոտենալ պատմության, պատմությանը պետք է մոտենալ իր ամբողջության մեջ։ Այո, Հայաստանի Հանրապետության բանակը, որի ղեկավարն էր Ռուբեն Տեր-Մինասյանը, չկրվեց կարսում, բայց նույն այդ բանակը կարևոր դերակատարություն ունեցավ Հայաստանի Հանրապետության գործունեության ընթացքում։ Ի վերջո, եթե մենք չունենայինք Հայաստանի Հանրապետություն եւ չենք ունենա խորհրդային Հայաստան եւ հավանաբար չենք ելնել այսօրվա Հայաստան, այսինքն բերեք ճիշտ գնահատենք, էլի հուսարցական երանգ չտալով ճիշտ գնահատենք այն ինչ որ հաջողվել է եւ իհարկե դասեր քաղենք այն սխալներից, որոնք ցավալիորեն թույլ են տվել։ Ես հարցերի ես միշտ անհավատ պատմել եմ դիճումը, չէ՞ կարող ասել, որ կոնգրեսը չի լավացել։ Հայաստանի մանդատը լավ չի ընդունել։ Իհարկե չի ընդունել։ Հայաստանի մանդատը Սերվի չի բացվել, չէ՞։ Սերվի իրավարար վճռի մասին Արա Պապյանը գուցե շատ ավելի լավ գիտի։ Հիմա ես չեմ ուզում ասել, որ իսկ չսխալվեմ, առնեմ, պիտի ճշտեմ, բայց ես ուրիշ բան կարող եմ ասել։ Սերվից առաջինը գիտեք ով է հրաժարվել։ Չզարմանաք։ Այո, Հայաստանը։ Հայաստանը ինքը առաջինն է հրաժարվել 1920 թվականի նոյեմբերի վերջին օրերին, երբ որ գնացել էր բանակցությունների, եւ վրացյանն այդ դրքի մեջ այդ մասին գրում, եւ Խամիսյանն այդ մասին այդ դրքի մեջ իր մասին, եւ ընդհանրապես ժողովուրդը ինչ ճանաչում Սերվի փաստաթուղթ, եւ ինչքան կարող ենք մենք 100 տարի առաջվա փաստաթուղթով կառուցել քաղաքականություն։ Ինչ հասկացանք, որ անժամկետ է։ Լավ, եկեք։ Այո, չէ, փաստաթղթերը շատ կարևոր են, ինչ որ պահանջատիրական բաներ ունենալու համար։ Օրինակ ես էլ եմ համաձայն, այո, որ մենք պետք է չվերահավերացնենք կարսի պայմանագիրը։ Բայց եթե մենք ուզում ենք կարսը հենց ստանալ, մեզ որևէ պայմանագիր պետք չի, մեզ պետք է ուժեղ բանակ, ուժեղ բանակ, որը կմտնի մեկը, մի կորպուսը կմտնի, հիմա ես սադրիչ բան եմ ասում, բայց ուզում եմ ավելի ասես ձեր բանով ասեմ, էլի, որը կմտնի մեկը Գյումրի կողմից, մեկը Մարկարայի կողմից եւ կվերցնեն։ Այդ դրամը փաստաթուղթ պետք չի։ Երբ որ մենք Արցախը կարողացանք ազատագրել, մեզ որևէ փաստաթուղթ պետք չէ կամ, էլի, հասկանում եք։ Այնպես որ պետք չի կենտրոնանալ 100 տարի առաջվա փաստաթուղթի վրա, դրա վրա քաղաքականություն կառուցել,
100 տարի առաջվա նախագահի խոսքերի վրա իրավարարը վճռի համար ես էլ այդ նույն վեճ ունեմ Արմեն Արապապյանի հետ։ Ես կարծում եմ, որ դրա վրա շատ կենտրոնանալը, նայ, ընդհանրապես որևէ բանի վրա կենտրոնանալը, որը ռեալիստական չէ, իմ կարծիքով մեզ տանում է պատահաբանները խորանալու ժամը, ոչ բերվա դինիկվա Ղարաբաղի պրոյեկտը։ Այդ պատահաբանները 10-ը հատոր գնե։ Բայց եթե դա վերցում ես, ասում ես, որ այսա մեր չափանիշը, կներ են։ Դա գիտեք ինչին ա նման, երբ որ դու գնում ես կռվի մեկի հետ, ունես ձեռքդ ինչ որ զենք, բայց պարզվում է, որ այդ զենքի մեջ փամփուշտ չկա։ Այսինքն պետք չէ այդպես դատարկ պատրաստելով գնալ ու մտածել, որ այսա ու վերջ։ Ես կարծում եմ, որ դա ճիշտ չէ։ Բայց այդ բանը ես էլ կփորձեմ ճշտել, այսինքն Միացյալ Նահանգների կոնգրեսը վավերացրել թե ոչ։ Ես դա չգիտեմ, անկեղծ ասած, դա պետք է ճշտել։ Եվ այդ ճշտելու համար նաև պետք է փաստաթուղթ ունենալ, ասելը քիչ է, պետք է փաստաթուղթ ունենալ, պետք է տեսնել, եղել է դա, թե չի եղել։ Արցախը ոչ Հայաստանի ճանաչել, ոչ էլ Ադրբեջանի։ Ասել եմ, որ սա վիճելի տարածք է։ Վիճելի տարածք է, այո, վիճելի։ Այո, այն ասում չէ ազգերի լիգայի որոշում Արցախը։ Ոչ։ Ես նա ասել եմ, չեմ։ Չէ, այսի բան չկա, Արցախը եղել է վիճելի տարածք, Արցախը եղել է վիճելի տարածք եւ ընդհանրապես ինչ որտեղ Հայաստանի, Ադրբեջանի, Վրաստանի դեֆակտո ճանաչումը դաշնակիցների կողմից ձգձգում պայմանավորված են հենց վիճելի տարածքներով, որտեղ վիճելի տարածքների պատճառով եվրոպացի մեր դաշնակիցները չգիտեին ինչ անեին։ Եվ ընդհանրապես Արցախը նաև չի եղել առաջին հանրապետության կազմում, ով որ այդպիսի բան է գրում դավակի ցանկությունը, նման բան չի եղել։ Ինչ որ մի Ղարաբաղի այդ կառավարության այդ այնտեղ գումարված ազգային խորհրդներից մեկի որոշումով, նույնիսկ մի որոշ ժամանակահատվածում Արցախը համաձայնվել է մաս կազմել Ադրբեջանի կառավարության։ Ադրբեջանը, այո, այդպիսի բան եղել է։ Այո, այդպիսի բան եղել է, ընդունել է որոշում 7-րդ, եթե դուք կարդաք 7-րդ որոշումը, այդ որոշման մեջ գրված է, որ ժամանակավորապես ընդունում է Ադրբեջանի իշխանությունը, բայց հաջորդ համաժողովում դա հրաժարվել է, դա հրաժարվել է, այո, դրանից հրաժարվել է։ Մարդիկ չեն ուզում Ադրբեջանը, ուզում են միշտ Հայաստանում ասում, չէ, վերցրել Սրանը, բայց Ստալինը։ Ինչ է Ստալինը, Ստալը արդեն մերը չէր, նույն ձևով… Ես մի պա Ադրբեջանի հատ… Դա նույն ձևով տեսեք… Ճանաչեցի չեմ, որպես Չէ, դուք խոսում եք Նարիմանովի հայտի հայտարարության մասին, որ այսօրվանից հետո, երբ որ Հայաստանը բոլշևիկյան է դառնում, մենք ընդունում ենք եւ այլն եւ այլն։ Դա է վիճելի թեմա, որի մասին արժե խոսել։ Ընդհանրապես, երբ որ մենք խոսում ենք ինչի մասին, իստեղ գնացի, նա ուզում է կարևոր բան նշեի։ Լավ, կփորձեմ իշեմ հարցը տվել, եթե նայեմ 100 տարի հայ-ռուսական հարաբերությունները ժամանակահատված են։ Եթե մի կողմից մենք ունենք որոշակի ռազմական հաջողություններ հայ-ռուսական պատերազմի դեպքում հաջողություններ համարել, ու մի մյուս կողմից ունենք երկու մի շրջանի կորուստ ու մյուս շրջանի վիճելի տարածքի հանդիպումը ոչ։ Հիմա մենք կարող ենք համարել, որ հայկական դիվանագիտությունը ծախողվեց, թե մենք ենթադրենք, որ Հայաստանի և Վրաստանի հարաբերությունների լավացումը ոչինչ չգիտես կարևոր է Հայաստանի ինտերեսները։ 18-20 թվականին եք ասում դուք դա։ Հա, ես կհամարեի ձախողում, եթե ամեն ինչ փորձրած լինեինք։ Ես դա կհամարեի ձախողում, բայց երբ որ հնարավոր է եղել, այսպես ասեմ, 50-50 անել, հնարավոր է 50-50 անել, այո, շատ կարևոր փաստ եք նշում։ Ինչպիսին կլիներ հայերի դիրք որոշումը, եթե մեր կենսական ճանապարհը Վրաստանով չլիներ, ինչպես հիմա է, չէ՞, նույնպես այն ժամանակ էր։ Դուք հիշեք, որ այն ժամանակ ամերիկյան ալյուրը, որը սովից տրկեց հայ ժողովրդին, որտեղով էր գալու, Վրաստանով էր գալու, եւ նաեւ թալանվում էր, գիտեք, դա էլ գիտեք հավանաբար, այդ ամեն ինչ, այո, ցավալի պատմություն է, այո, ճիշտ է։
Գիտեք, էլի, երբ որ դուք հարց եք տալիս, դա բան է, հաջողություն է, թե հաջողություն չէ, պետք է հաշվի առնել, թե մենք կարող էինք արդյոք պահել կամ Հայաստանին միացնել Ջավախը, թե չէինք կարող։ Ես կարծում եմ, որ մեր ուժերից վեր էր դա։ Եվ որևիցե ձևով ես կասկածի տակ չեմ դնում առաջին հանրապետության ղեկավարների հայրենասիրությունը։ Բայց ես նաև հասկանում եմ, որ շատ բաներ հնարավոր չի անել պատմության տվյալ ժամանակահատվածում։ Եվ այն հանգամանքը, որ մենք կարողացանք գոնե լոռու չեզոք բոտին, որին հավակնում էր Վրաստանը, դուք գիտեք, երբ որ 1920 թվականի նոյեմբերի 13-ին վրացական զորքերը մտան, չէ՞, եւ իդեպ մեր խնդրանքով մտան, դա էլ իմանաք, այսինքն վրացիները հենց այնպես չմտան, որովհետեւ թուրքերը հարձակվել էին Կարսի վրայից, մենք առաջարկեցինք ռուսների ներողություն վրացիներին, որ դուք ժամանակավորապես մտեք լոռու չեզոք գոտին, որպեսզի դուք պահեք, որպեսզի թուրքերը դա էլ չգրավեն։ Հետո որ թուրքերը կանգ առան, մենք սկսեցինք վրացիներին ասել, դե դուրս եկեք, նրանք սկսեցին այլևս դուրս չգան։ Բայց ի վերջո մենք կարողացանք, սա արդեն բոլշևիկյան շրջանում, հայերկոմի շրջանում, միասնության շրջանում, մենք կարողացանք այնպես անել, որ գոնե այդ շրջանից վրացիները հեռացան, այլապես նրանք գոնե մինչև սանահին ասում էին պետք է մերը լինի։ Էլ չասեմ, թե որոնցով կան, այսինքն այսօրվա կալին 15 շրջանը իրանց պիտի լիներ, այսինքն դրաներ էին հավաքվում։ Այնպես որ դեպա իրենց պատմության գրքերում Հայաստանի եւ Վրաստանի քարտեզը անցնում է նախկին ցարական շրջանի վարչական բաժանումների ձևում։ Եվ ինչու է այդպես ասում, որովհետեւ սա է դա դիտե, չէ՞, ինչու է վրացիները հավակնում լոռի տավուշ շրջանին, շատ պարզ պատճառով։ Հիմա ես չեմ արդարացնում, բայց քանի որ այդ շրջանները Երևանի նահանգի մեջ չեն մտնում, այդ շրջանը մտնում է Թիֆլիսի նահանգի մեջ, եւ այդ սկզբունքով նույն ձեւով էլ Ադրբեջանը ինչու է Արցախն ու Զանգեզուրը համարում ադրբեջանական, եւ որովհետեւ Ելիզավետպոլի գավառի մաս էին կազմում, իսկ Ադրբեջանը ձևավորվեց Ելիզավետպոլի եւ Բաքվի այսպես նախկին ցարական բանի շրջանակներում, դրա համար էին հավաքվում, այս հավաքության պատճառը սա է։